Բարևձե սիրելի հայրենակիցներ, եթերում Արամիցյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Այն թափա հերուսամարտին 140 տարեդիցն էր անում, հայրի դեմ իրականացված ցեղասպանության ժամանակագրություն, ԱՄՆ-ի կողմից հայրի ցեղասպանության ճանաչման ու դատապարտմանը պիտի իրական հետևանքներին Ադամ Շիվ, Կիպրոսի ներկայացուցիչների պալատը հարգանքի տուրք համատուցալ հայրի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակին, ինչքան գումարա USAID-ը տրամադրելու արցախցիներին, Բաքուն Արցախը մշակույթի տները համանքային կենտրոնին ադրբրոսներն օգտագործում ռազմական նպատակով։ Արցախը տեղահանված արվեստագետներին ելույթին պլան ստեղծարարոլորտի ցուցահանդեսին վախտը։ 1920 թվին այն թափա ինքնապաշտպանության մասնակիցներն Ատուր Լևոնյանի, Տեր Ներսես Քահանա Թավուկյանի, Ավետիս Քալեմ Քյախարյանի գլխավորությամբ կազմակերպան այն թափա հերոսական ինքնապաշտպանությունը։ Ապրիլից այն թափա թաղերնա հայատին կապալն պատա, պատրաստված ծրագրի համաձայն։ Իրանց հայրերի, ամուսինների ու զավակների կողքին հայ կնանիքը տղեկ նամատ խաշղճկի քարու ջրուն կիրալ պատը սրքերի հետի, ճակատագրականա իլել կռվի բերվի ու թորերը, թորքերը մծ ուժերով մխելա հարձակվալն, բայց բախվելով հայ մարդիկների ընդդիմությանը մծ կորուսն է տալավ փախ։ Այն թափցիների հակահարձակումն են առաջինից գրոհից պսակվալն հաջողությունները, որովհետև մահ կամ ազատություն նշանաբարավ ճակատ իջնող ու զենք վերցնող այն թափցի հայը արհամար ալամահը ու իրան արյան գնով փրկալա հայի պատիվը, հնարավոր չի չհիանալ այն թափցի հայ կտրիչների քաջությամբ ու կորովավ։ Այդ 8 օրվա ընթացքում այն թափցի գրավալն կարևոր դիրքեր նահանջի մատնելավ թշնամուն, կայծակնային հաջողությունների առաջին շրջանումը սահմռկած թորքերի դիմալն նենգամտության, իրանց կրկնակի դիմումների հիման վրա հաշտության բանակցություն են սկսալ այն թափա հերոսական մարդի մանրամասնին կարիք ծանոթանակ Western Armenia TV-ին կայքումը։ 1915 թիվ հուլիս, ՀԱՃՆ Կիլիկիայի քաղաքներից մինն է։ 1900-ական թվականների սկզբում ՀԱՃՆ քաղաքի 35,000 բնակիչներից 30,000-ը հայեր են իրար, բայց հայերի դեմ իրագործված ցեղասպանության վախտը ՀԱՃՆ-ը հայերը բռնությամբ տեղահանվալ ու աքսորվալն դեր զորտ, շտեղ իրանց մեծ մասը զոհվալը։ 1918 թվականին Կիլիկիայի Իրան հաստատվալը Անտանտի երկրների հսկողությունը ու թուրքական զորքերի դուսին բերվալն տղան, ՀԱՃՆ-ը 30,000 հայ բնակիչներից մոտավորապես 8,000-ը հետ ընտրալ։ 1920 թվականին սկզում քեմալականների ճնշման տակին Ֆրանսիա Սանդուս բերել է զորքերը Կիլիկիայից, թորքերը մինը մյուսին հետան գրավալն Ուրֆան այն թափը Մարաշը Սիսը, դաժան հաշվեհար դարտասնելավ տեղի հայ բնակիչներին հետ։ Ծանր մարտերը շարունակվալ մինչև հուլիսի 12-13-ը հիբը թուրքական հրամանատարությունը փորձալ բանակցությունների միջոցով ծնկի բերի հաճնցիներին, բայց հապարձյուն ՀԱՃՆ հերոսամարտը թորք ջարդարների դեմ հայ ժողովրդի մղած պայքարի հերոսական էջերամինն է։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի անդամ Ադամ Շիվը կարծիքը հայտնել, որ ԱՄՆ-ի կողմից հայերի դեմ իրականացված ցեղասպանության ճանաչման ու դատապարտմանի ետը պիտի ինին իրական հետևանքն է։ Սրա մասին ինքը հայտարարել է հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակին, հունց նաև Հայաստանն է Արցախի նվիրված արդարություն հանուն ցեղասպանության միջոցառման վախտը։ Մինչև մուք ոգեկոչ մուք հայերի դեմ իրականացված ցեղասպանության 100-ին տարելիցը երբեք չկրկնվելու խոստումներով ժողովրդավար ու խաղաղ հայ ժողովուրդը բախվում է իրան ամենամութ օրերը հիշեցնող սպառնալիքների։ Վարչակազմի կողմից մենակ խիստ հայտարություններով հանդես գալի ժամանակը շուտան ցապրծալ, դատապարտմանը պիտի հետևին իրական հետևանքներ, ընդգծալա կոնգրեսական համոզմունք հայտնելա վերմարտկության դեմ հանցագործություն են կարել չեն անտեսվին ու կարել չեն պատասխան մնան։ Կիպրոսի ներկայացուցիչների պալատը ապրիլի 18-ին մի ռոպե լռությամբ հարգալա հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերին հիշատակը, խոստանալով պայքարել հանուն մի աշխարհի շտեղ դիրումա խաղաղությունը, արդարությունը, ուշտեղ անցյալի վայրագությունն են էլ կրկնվելու չն։ Սրա մասին հայտնում է Կիպրոս Մեյլը։ Ներկայացուցիչների պալատի նախագահի պաշտոնակատար Զաքարիա Գուլիսյան ուրան ելույթում նշել, որ ապրիլի 24-ին ոգեկոչում է հայերի դեմ իրականացված ցեղասպանության սև տարելիցը։ Ինքը նաև հավելել է, որ մի քանի տարիների ընթացքում միլիոնավոր հայեր բռնի տեղահանվել են, ենթարկվելով զրկանքների ու զանգվածային սպանությունների։ Զաքարիա Գուլիասը հիշեցրել ավել Կիպրոսի Հանրապետությունը աշխարհում երկրորդ երկիրն է վերջինջվել հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը 1975 թվականից։ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալությունը տեղեկագիր է հրապարակել Հայաստանի տրամադրվող աջակցության մասին։ Տեղեկագրի մեջ նշվում է, որ կոնգրեսի նահետ գործակալությամբ ԱՄՆ ՄԶԳ-ն կտրամադրի 33 միլիոն ԱՄՆ դոլարի աջակցություն Հայաստանի ժողովրդին։ ԱՄՆ ՄԶԳ-ն 8.5 միլիոն ԱՄՆ դոլար հատկացնելու է վերջին ռազմական գործողություններից հետո տեղահանված հայերին աջակցելու նպատակով։ ԱՄՆ ՄԶԳ-ն կգործակցի կենտրոնական ու մարզային իշխանություններին, ինչպես նաև միջազգային հասարակական կազմակերպությունների նահետ վերահաստատելու ժողովրդավարության արդյունավետությունը։ Ֆինանսավորման շնորհիվ տրամադրվելու է հոգեբանական ու սոցիալական աջակցություն, առաջարկվելու բնակարանային խնդիրներին հետ կապված լուծումներ ու օժանդակություն Հայաստանի կառավարությանը այս ծառայությունների մասին հանրությանը արդյունավետ կերպով իրազեկելի գործումը, որպեսզի օգնություն ստանալի իրավունք ունեցող մարդիկ տեղեկանան, թե հունց կարին օգտվին այդ աջակցությունն։ Առաջիկա տարվա ընթացքում ԱՄՆ ՄԶԳ-ն աջակցելու է Արևելյան Հայաստանի կառավարությանը բարելավելու տեղահանված անձանց տրամադրվող պետական աջակցության մասին հանրային իրազեկումը։
2020 թվականի 44-օրյա կռվանը ետը Արցախը օկուպացված շրջաններում Բաքվա զինվորական ու ոստիկանական զգալի ուժեր տեղափոխվում ու տեղակայվել օկուպացված տարածքներում։ Պաշտոնական տեսանյութերում վերհեռարձակում են հերոստատեսությամբ այդ ուժերի տեղակայվման Արցախա պաշտպանության բանակի նախկին զորամասերում, բայց ադրբեջանական սոցիալական ցանցերի դիտարկումը հատկապես 2023 թվականի ետը Արցախը լրիվ օկուպացնելան ետը կարինքի զրակացնինք վեր որպես ոստիկանական զինվորական հենակետեր ու կենտրոնատեղիներ են օգտագործվել օկուպացված Արցախ մի քանի բնակավայրերում գտնվող ու նախքան 2020 թվականի կառուցված ու հիմնանորոգված մի քանի շկոլեր ու հատկապես համայնքային կենտրոնների շենքերը։ Արցախ թայզա համայնքային կենտրոնների շինարարությունը նախաձեռնվել է ավելի քան 8 տարի առաջ Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից։ 2023 թվականի սեպտեմբերյան ռազմական գործողություններն ետը վերպաշտպանության բանակի զինտեխնիկան ու զինամթերքը արգրավալուն հանձնում է Բաքվին, տրանսպի մասը տեղակայվել է Շուշի քաղաքի նախկին Խաչատուրաբովյանի անվան շկոլին հյատումը, վերը դատել է լուսանկարներից ու տեսանյութերից տեղալ ադրբեջանական բանակի կառավար մանկետերից մինը օկուպացված Շուշի։ Նման ճակատագրի արժանացավ Մարտակերտ աշրջանի Գետավան Շենի համայնքային կենտրոնի շենքը, Մարտակերտ աշրջանի Չափար Շենի դպրոցի շենքը, Տիտեղեր ընտրալ Սառնախբյուր Ուխտաձոր Շեների համայնքների կենտրոնների շենքերը, Գյուղական համայնքներում տեղակայված ռազմական նման կետերի պարագայում Բարթա ասել է թատրանք ինչքան ժամանակ ընկործալ ու գործելու։ Այսպես Ուխտաձոր Շենում 2023 թվականին համայնքային կենտրոնի շենքը արդեն լքված այլ պատուհաններ ջարդված, ինչը ըրվամա տեղում արված տեսանյութից։ Կարելի է փաստել վեր մշակութային ու համայնքային կենտրոնների շենքերը, շկոլերը, եթե անգամ ռազմական նպատակով չեն կիրառվում, ապա դրանք ենթարկվում վանդալիզմի, ինչի մասին վկայում համացանցում տարածված բազմաթիվ վիդեոն է։ Ռազմական մարտական դիրքի տեղակայումը քաղաքացիական ենթակառուցվածքների կողքին կամ վերջիների սեթվում մշակութային ժառանգության բարեգործության նվիրված կառույցների կրթական կենտրոնների, շկոլների ու հիվանդանոցների օգտագործումը ռազմական նպատակով ըստ պատերազմի բախտ մշակութային արժեքների ու քաղաքացիական օբյեկտների պաշտպանության միջազգային կանոնակարգերի անթույլատրելի է, որովհետև էապես կարևոր վնասվել ժառանգության անձեռնմխելիությունը վերա ամրագրված է Հաագայի 1954 թվականի կոնվենցիայի 9-րդ հոդվածը։ Հաագայի 1959 թվականի 2-րդ արձանագրության 6-րդ հոդվածը արգելում է մշակութային արժեքները վերածել ռազմական օբյեկտների կամ օգտագործել այնպիսի նպատակներ, վերկային տրանք ավերելու կամ վնասելու վտանգի ենթարկին։ ՆՓԱԿ-ում ապրիլի 29 ժամը 7-ին ժամանակակից հայկական ու ժողովրդավարական երաժշտության երեկոյա 9-ին կենթանի համերգային ծրագրով։ Համերգի կարևոր մասը կազմում Արցախատեղահանված արվեստագետներ հուվեր միանալու ներկայացնելի հայկական երաժշտա արվեստի արտի պատկերնա գեղարվեստական զարգացման հեռանկարներ։ Համերգի մուտքը ազատ է։ Ելույթներով հանդես ընկան թառահար ու կոմպոզիտոր Միքայել Ոսկանյանը, դիեզերք խումբը Երկչուի Մարբին, Բիմունքը Մեր Սայրը, Արցախային երգի Պարի Համույթը ու երիտասարդ Քամանչահար Աշխազարը։ Համերգին զուգահեռ ընթանալու է տվյալներից անդին հանդեսը 8 արվեստագետի խմբերի մասնակցությամբ։ Համերգի գեղարվեստական ու կազմակերպչական աշխատանքներն իրականացնում է Օբերտոն երաժշտական ընկերությունը։ Համերգը կազմակերպվել է ՀԲՄ-ի կատապույտ ստեղծագործական ակսելերացիոն ծրագրի տվյալներից անդին ցուցահանդեսի ու սեմինարների ծրագրի շրջանակում։ Վերը երկամյա հետազոտական ջանքերի վերջնարդյունքն է ուղղված Հայաստանը ստեղծարար ու մշակութային ոլորտների տնտեսական զարգացմանը խոչընդոտող գործոնների ուսումնասիրությանը։ Սիրելի հայրենակիցներ, սորվ այդ է այսքան ընկնախատեսալ, շնորակալություն ուշադրության, հետի պնդկացիք։ Tea!